ցուցահանդեսի բացումից հետո Փարիզում Կիլիկյան թագավորության քաղաքակրթությանը նվիրված հանդիսությունները շարունակվեցին։ Սա ևս մի առիթ էր օտարներին ներկայացնելու համար մեր մշակույթը։ Վերջին տարիներին աշխարհի շուրթերով հնչած Հայաստան անունը ցավոք կապվեց երկրաշարժի, պատերազմի ու դժվարությունների հետ։ Բայց ժամն է ուժ գտնելու, փշրելու համար այդ կաղապարը ու նորից կանգնելու մեր ստեղծարար ոգով, մեր մշակույթով։ Եվ Սորբոնի համալսարանի շատ հայտնի Ռիշելյե ամֆիթատրոնում հայ երաժիշտների ուժերով կազմակերպված համերգը այդ նպատակն ուներ։ Մեկը մյուսի ետևից բեմ ելնող ֆրանսահայ, ինչպես նաև Հայաստանից հրավիրված երաժիշտներն ու ասմունքողները, սրահը լցնում էին հայ և համաշխարհային մշակույթի հանճարների ստեղծագործությունների հիանալի կատարումներով։ Ու եթե Արաքս Մանսուրյանի ձայնը սրանից առաջ էլ հնչել էր Ֆրանսիայում, իսկ Լուսինյան Մատուռում հայոց պատարագի հնչյուններով արցունքներ քամել օտարների աչքերից, ապա երիտասարդ երգիչ Սուրեն Շահինջանյանի ձայնը, որ առաջին անգամ էր հնչում այս երկրում, հայտնություն էր եղել։ Եվ մասնագետների շրջանակում այն կարծիքն էր ձևավորվել, թե ճիշտ աշխատելու դեպքում շատ շուտով նա աշխարհի լավագույն բասերից մեկը կճանաչվի։ Համերգի ավարտին Մեծի տանն Կիլիկո կաթողիկոս Գարեգին II-ը շատ բարձր գնահատելով Արմեն Քոդնութաֆյանին, մշակույթի ապրումը որպես հերեղեն ապրում իր մեջ կրող մտավորականին ի նշան հարգանքի և գնահատանքի նրան հանձնեց Կիլիկյան կաթողիկոսության Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանը, ապա որպես Կիլիկյային նվիրված հանդիսությունների ավարտ խոսք ասաց ներկաների համար։ Եղբայրներ, քույրեր, երբ որ ես պետի դեի ցուցահանդեսը լսեի, սա մակաղաթ է գաշի, սա մելան է, որտան գարմիրն է, ոսկված ծերակիրն է, խաչքարն է քար, ինչու ես անոնց կապված եմ, որովհետև երբ հոգին աստուծո մարդու հոգիին մեջ են գտպնա նյութին, նյութը գոգոգիանա։ Այս է արվեստին ռաշագերբող ֆրանսֆիգյուրան արժեքը և ուժը։ Եվ այս էր, որ ինձ սորբեցուց, այս Սորբոնի մեջ կարտացած մեր աննման փիլիսոփա ուսուցիչներեն Շահան Բերբերյանը, Աստված իր հոգին միշտ լույսերուն մեջ ամրից։ Գացեք Ռոմ, գացեք Մովսեսի արձը, մարմար, քար, բայց երբ Միքելանջելոն արավ մրջակը և խփեց քարին, և իր միտքի, իր հոգիի ջարաքայթը տրավ այդ քարին վրա, քարը ուրիշ կերպարան կար, քարը հոգի դարձա, Մովսես դարձա, ու գիտեք այդ տրվակը, գիտեք, հերացավ արձանեն բախմը, փոքրիկ քավազանը արավ, խփեց արձանին և ասավ, խոսե Մովսես, ու գխոսին, ու գխոսին մեր խաչքարերը, ու գխոսին մեր ծիրակիրները, ու գխոսին մեր երկերը։ Եթե գիտնանք, ահ, մեր ժողովուրդը գիտնա արժեքներու այս աղավաղման ժամանակներուն, սեկյուլարիզացիոնի այս չափազանցյալ շրջանին, հոգեգան այս արժեքներուն համը չգործընծնել, այն ադել է, որ մենք կփրկվենք։ Ես իմ աղոթներուս մեջ կսեմ կդեվյալ, փրկյազ մեզ հաներևույթ թշնամբույն, այս է թշնամբ, և մեր մեջ կմերցնե բարձրին ճաշակ։ Եվ այդ չեր պատճառը, որ մեծ անկրիացի քաղաքակետին երբսին ընդրանք մը ունիս ընելիք Հնդկաստան մեկ կողմը և Շեքսպիրը մյուս կողմը։ Քաղաքական իբրև մարդ պետք է Հնդկաստանը ընտրել, բայց իբրև անկրիացի Շեքսպիրը, որտև անիկա հավերժական է մեր հոգիին։ Այսօր այս համերգը գուկա ցայնային երաժշտական երանք մը ավելցնելու այն մյուս համերգին,
անցայն ու անպարպար համերգին, որ քիչ անդին Սորբոնի այս կրճագավոր համալսարանի մադուրին մեջ կխոսի լուր, բայց պերճապարպար, ծուցահանդես, ծուցահանդեսմը և համերգմը չեն բարձապես հիշեցում և ոչալ հիշողություն, անոնք մեր մեջ մեր կոյություն ունեցող արգա ապրումներում չրտեղումն են, վերստին գենսավորումն են։ Եվ այսօր ես որ գուքամ Կիլիկիո աթորեն, դարակիր աթորեն, Կիլիկիայեն վդարանտի աթորեն, իսկապես որ կմտածեմ այն օրերում, երբ ինձ մեջ առաջ, տասնամյակներ առաջ, 73 տարիներ առաջ այս Փարիզին մեջ եկավ ոչ թե Անդրիասեն, Լիբանանեն, այլ Սիս մայրաքաղաքեն, Կիլիկիայեն, Սահակ երկրորդ Խաբայան Կաթողիկոս։ Կիլիկիան հոգեբարկի մեջ էր, հոգին գուդար, 1920 թվականն էր, Մարաշը ամբողջ այրված, այն թաբ խորդակված, տագավին զեյթունն ու հաճնը կենդանի հերոսական փոքին ցույց տվող, եկավ ու կնաց Ֆրանսայի նախագահի գով, այն ադելման նախագահին անուններ Դեշանել, խնդրեց, մի լքեք, Կիլիկիան խնդրեց, բայց Կիլիկիան լքեց, ու ինք տարակիր կնաց։ Եվ գիշեմ այն միս Կաթողիկոս ինձ մի առաջ, որ եկավ սուրբ էջ միացնեն, Գարեգին առաջին Հովսեփյանց Կաթողիկոս, Մայր Հայաստանի հողեն, Ղարաբաղցի Կաթողիկոս, եկավ Կիլիկիան աթորին վրա բազմեց, և մենք այնադեն սարգավակներ էինք երիտասարդ, միշտ կթարնար մեզի գսել, գործընծուցինք նյութական Կիլիկիան, եկեք շինենք հոգևոր Կիլիկիան, և այս է հոգևոր Կիլիկիան, և ահավասիք, քանդեցին Հռոմգլան, քանդեցին Սսոպերտը, քանդեցին Այա Սոֆիա եկեղեցին, խորդակեցին Կաթողիկոսին մարմարագերդ աթորը, այս աթորին դեղ աթոր եղավ, Գետրոնին դեղ Գետրոն բացվեցավ, և նոր շունչ առավ Կիլիկիան, և այսօր մեր վերանորոգյալ հայրենիքին մեջ, վերանգնախացյալ Հայաստանի հողին վրա հավերժորեն ապրող մայր աթոր սուրբ էջ միածնի հետ ծերկ ծերկի դված հանում մեկ եկեղեցիի, մեկ հայրենիքի ու մեկ ասկի գկալենք առաջ։ Thank you.